Sareri hovin mernem, hovin mernem, hovin mernem. In yari boin mernem, boin mernem, boin mernem. Nitari ecem tesel, Tesnori achachkin mernem, mitari echem tesel, tesnori achachkin mernem. Շնորհակալություն, Յասմին։ Շնորհակալում ես, եմ շնորհակալում։ Սկսենք ամենից սկզբից, հա՞։ Ինչպես ձեզ մոտ ստացվեց ընտրել կարիերա կամ կյանք երաժշտության մեջ։ Գիտեք, ոչ մի անգամ չեմ մտածել, որ երաժշտությունը ինձ համար կդառնա մասնագիտություն, որ պիտի մի օր ես պրոֆեսիոնալ բեմ բարձրանամ երգելով և կարողանամ նույնիսկ վարձատրվել, երբեք մտքովս չի անցել, որովհետև ես մտածել եմ մշեցի գաղթականների տատու պապիս հետ միասին, ու երկու պարը մեզ համար սովորական առօրյայի մի մասն է եղել։ Մենք երբեք չեմ մտածել, որ դա շատ այսպես հատուկ ուշադրության արժանի ինչ-որ բան է։ Ու ես կարծում եմ, թե բոլոր տներում է այդպես։ Որովհետև մենք երբ որ տխուր ենք երգում ենք, երբ որ ուրախանում ենք երգում ենք, մեր կենցաղ առօրյան ամբողջ լիքներ երաժշտությամբ։ Հետո երգը նաև շատ կարևոր էր, երբ որ մենք դաստիարակվում ենք երգով, ու մեր ծնողները երբ որ մի բան էին ուզում մեզ փոխանցել, շատ կարևոր պատգամ, շատ կարևոր ժողովրդական ավանդույթ, իմաստություն, իրենք երգերի միջոցով երգում էին այդ երգերը, խրատական, աշուղական երգեր, ժողովրդական երգեր, ու մենք լսելով այդպես մեծանում ենք։ Եվ մի օր իմ երգի ճանապարհ ինձ տարավ ակումբ անսամբլ Մարո և Հայրիկ Մուրադյանների տուն։ Ճիշտ է, ես երգող ընտանիքում եմ մեծացել, մեր ընտանիքում բոլորն են երգում, բայց ես ակումբ անսամբլում ինձ համար մեծ դպրոց եղավ ակումբ անսամբլը, ես շատ բան սովորեցի, ոչ միայն Հայրիկից և Մարոյից, նաև իմ ընկերներից, որոնք արմատներով պատմական Հայաստանի տարբեր շրջաններից էին, ու բոլորը կարծես իրենց բարբառն էին բերել ակումբ, իրենց գիտելիքը, իրենց իմացությունը, ու շատ հետաքրքիր միջավայր էր, շատ կարևոր գործ էր անում ակումբը։ Եվ 90-ականներին, երբ որ Հայաստանում վիճակը մի քիչ դժվարացավ, և մենք մի քանի երաժիշտներով ակումբ անսամբլից առանձնացանք ու ստեղծեցինք Շողակն անսամբլը, դա 2000 թիվն էր, բայց արդեն մենք 90-ականներին ձայնագրել ենք մեր Music of Armenia ձայների, որը շատ մեծ արձագանք ստացավ, և իհարկե 2000 թվականից հետո Շողակնը աշխարհի բոլոր հեղինակավոր բեմերում հրավեր է ստացել և համերգներ է ունեցել, որի համար ես շատ ուրախ եմ։ Իմ ուսուցիչը Հայրիկ Մուրադյան ասում էր, Հասմիկ, ամեն տեսակ երգ կա աշխարհում, երգ կա, որ մարդում կարող է ոչնչացնել, երգ կա, որ մարդում կարող է բարիացնել և մարդում դարձնել մարդ։ Ասում էր, որ հենց այդ մարդ դարձնող երգի ճանապարհով պիտի գնալ։ Ասում էր, եթե ժանգ ես տեսնում արվեստում, դու ոսկի մնա, ու ոչ մի գայթակղություն թող քեզ քո ճանապարհից չշեղի։ Եվ այդ պատգամները անընդհատ մեզ հետ են։ Եվ Հայրիկն ասում էր, որ շատ կարևոր է, որ այս երգերը, ժողովրդական արվեստը, մեր ավանդական արվեստը փոխանցենք հաջորդ ծնողներին։ Այդպես ես ստեղծեցի Հայրիկ Մուրադյան մանկական անսամբլը, և անսամբլը շատ գեղեցիկ ձայներից ունեցավ, և Հայրիկն ասում էր, որ ժողովրդական արվեստը, մեր ֆոլկլորը, մեր գենետիկ հիշողությունը արթուն կպահի, արթուն կպահի այնքան ժամանակ, մինչև մենք տերը լինենք մեր կորցրած հայրենիքին։ Եվ երբ ես հարցազրույցներից մեկում Հայրիկին ասեցի, Հայրիկ, հիմա դու քո հայրենիքը կորցրած ես համարում, Հայրիկն ասեց, ոչ, ոչ, այս մշակույթը մի օր մի ամբողջ սերունդ տանելու է դեպի պատմական Հայաստան։ Ես ուզում եմ, որ սա շատ կարևորվի նաև հիմա կրթության մեջ, ընտանիքներում, ինչ ասեմ,
Ուղղակի թող բոլորն իմանան, որ այս երգը հազարամյակներ է անցել մեր ժողովրդական, մեր ժողովրդի պատմության հետ զուգահեռ քայլել է մեր պատմության մեջ, եւ ոչ մեզանով սկսվել է, ոչ էլ մեր ծերունդով վերջանալու է։ Մենք ինչպես էլ որ ապրենք, ինչ արժեքներ ելնել որ հավատալի մնանք, երկիր ճանապարհը շարունակելու է։ Էլի հայրիկի խոսքը ասեմ, հայրիկն ասում էր, երկը թևեր ունի։ Երկը երգում ես, եթե արվեստով ես երգում, եթե լավ ես երգում, երկը թռչում է, գնում է մի տեղից մյուսը, եւ երբեմն օտար մարդիկ այնքան են սիրում այդ երգը, որ իրենց թվում է, թե իրենցն է։ Ես գիշեր, ամռան գիշեր, շաղնի չերս գետին նխշեր, արնոսա նխշուն հավքեր, խետ յարիս կունեն մտեր, իմ յարոչկա բակարեք, արևից երես նարեք, լուսնակից աստար ձևեք, աստղերից կոճակ շարեք, ջարի կերտ ազդարեքով, սիրտս կերես կարակով, թևիկս կարմունչ կանեմ, կեզ վրով մեր տուն տանեմ, իմ յարոչկա պակարեք, արևից երես նարեք, լուսնակից աստար ձևեք, աստղերից կոճակ շարեք, բեդավին նալնին չկանի, խորոտին խալնին չկանի, թե յարը սրտով եղնի, աշխարհքի մալնին չկանի, իմ յարոչկա պակարեք, արևից երես նարեք, լուսնակից աստար ձևեք, աստղերից կոճակ շարեք, իմ յարոչկա պակարեք, արևից երես նարեք, լուսնակից աստար ձևեք, աստղերից կոճակ շարեք։